Ինչպես եղավ, որ կալանավորվեց, հետո ազատ արձակվեց ՀԱՊ գլխավոր քարտուղար Յուրի Խաչատուրովը, խորհրդարանում պատգամավորներն են հետաքրքրվում։ Ձեզ հետ խոսել են այս թեմայով, և եթե այո, ապա որ ինչ եք ասել դուք և որն է եղել ձեր պատասխանը։ Նիկոլ Փաշինյանն ասում է, Յուրի Խաչատուրովին կալանավորելու վերաբերյալ հատուկ քնչական ծառայության որոշման մասին իմացել է ազգային անվտանգության ծառայության տնօրեն Արթուր Վանեցյանից։ Ես տեղեկացել եմ այդ իրավիճակի մասին, ես այդ ժամանակ Սանկտ Պետերբուրգում եմ եղել եւ ասել եմ, որ քանի որ հարց է եղել, ասել եմ, որ այդ պայմանը, ինչպես եւ պայմանավորվել ենք, որևէ քաղաքական խոչընդոտ, որևէ գործի քննության համար չկա։ Եվ եթե քնչական մարմինը գտնում է, որ որևէ մեկին պետք է կալանավորել, որևէ մեկին պետք է ձերբակալել, ապա իհարկե դա պետք է տեղի ունենա։ Եվ ես հիմա այս դիրքորոշումը վերահաստատում եմ նաև ազգային ժողովի ամբիոնից եւ վերահաստատել եմ նախկինում եւ կվերահաստատեմ ապագայում։ Դու հանդերձ չբացառենք, որ ձեր հետ ունեցած խոսակցությունը կարող է հայտնվել համացանցում։ Այդ դեպքում ձեր գործողությունները, որոնք կլինեն հետագայում։ Ես կարող եմ իմ ունեցած խոսակցությունները հրապարակել ինքս ցանկացած պահի, ես որևէ խնդիր չունեմ։ ՀՀԿ խմբակցության մեկ այլ պատգամավորի Կարինե Աճեմյանի հարցը ներդրումների մասին է։ Ձեզ պետք է տեղեկացնեմ շատ մտահոգիչ փաստի մասին։ Վերլուծաբանները միջազգային հրապարակել են մի թիվ, դա վերաբերում է երկրորդ եռամսյակին Հայաստանի Հանրապետությունում ներդրումների ստացման ծավալը նվազել է 43%-ով։ Ուրեմն ապրիլին եւ մայիսին այո ցավոք այդ թվում նաև ձեր խմբակցության հետ կապ ունեցող մի շարք անձինք որոշել են իրենց փողերը Հայաստանի Հանրապետությունից հանեն եւ դրա համար էլ արդյունքում ստացվել է ձեր նշած ցուցանիշները, բայց ես հավաստիացնում եմ ձեզ, որ այդ բոլոր փողերը կգտնվեն եւ ետ կբերվեն Հայաստանի Հանրապետություն եւ դրանով ձեր բոլոր մտահոգությունները կփառատվեն։ Մարգարիտ Եսայանի կարծիքով էլ վարչապետը հանրահավաքների չափից ավելի շատ է մասնակցում։ Այն պահին, երբ որ դուք հանրահավաքում բոցաշունչ ելույթ էիք ունենում, Բաղանիսը եւ Վաղաշենը գնդակոծվում էր։ Գնդակոծվում էր բարի սուղակի իմաստով։ Ինչ տեղեկություն ունեք, ինչ վնասներ է հասցվել։ Ես արդեն եղել եմ Բաղանիս համայնքում, ես եղել եմ Տավուշի, Սամանամերձ Տավուշի մարզում, Բաղանիսում հանդիպում եմ ունեցել մարդկանց հետ եւ իհարկե շատ կարեւորում եմ սահմանամերձ, սահմանապահ գյուղերում ստեղծված իրավիճակը։ Մարգարիտ Եսեյանի հաջորդ հարցը վերաբերում է վարչապետի մասնակցությանը քարոզարշավին։ Հայաստանի Հանրապետության վարչապետը կարող է Երևանի ավագանու քարոզարշավին մասնակցել օրենքով սահմանված կարգով։ Նիկոլ Փաշինյանն ասում է, մեծապես կարևորում է բանակցություններում Արցախի ժողովրդի ներկայացուցչի ներգրավման անհրաժեշտությունը, նաև վերահաստատում է բանակցային գործընթացում լիարժեք ներգրավելու իր պատրաստակամությունը, այսպես է վարչապետը պատասխանում Տաճատ Վարդապետյանի հարցին։ Եթե մենք բանակցում ենք հարցը լուծելու համար, ինչպես ենք մենք պատկերացնում հարցի լուծումը առանց հակամարտության կողմի։ Եթե մենք բանակցում ենք բանակցելու համար, մենք պատրաստ ենք նաև այդպիսի ֆորմատով բանակցել։ Տիգրան Ուրիխանյանի հարցը տարածքային կառավարման եւ զարգացման նախարարին է ուղված։ Վիոլետ ջուրը։ Ինչ որտեղ աշխատանքներ է կատարում։ Ընդ որում շատ դժվար է պարզաբանել, թե ով է իրականում այդ աշխատանքները կատարում, աշխատանքներ չակերտների մեջ, հիմա կասեմ ինչը, որտեվ գաղտնի են պահում, միջև հետազոտություն են կանում, փորձաքննություններ են կանում, չգիտեմ, նույնիսկ հետաքննություն ենք իրականացնում, որ պարզենք, թե ովքեր են անում, որտեվ չկա ոչ մի օբյեկտիվ հանգամանք, չկա ոչ հայտարարություն նախապես, չկա ոչ մակնշում, չկան համազգեստով մարդիկ, որ մի բանից հասկանանք, թե ովքեր են դա անում։ Օրինակ Նվեր Սաֆարյանը քանդրտել են ամբողջությամբ, դիտահորերի բետոնե կառույցները հանել դրել են փողոցում եւ վերջ։ Աշխատանք չի տարվում։ Միասնիկյան փողոտան վերցրեք, ասֆալտի ծածկույթը քանդած, աշխատանք չի տարվում։ Այ խոսքը նրա մասին է, որ աշխատանք չի կատարվում եւ Երևանում ու Հայաստանում առհասարակ ընդունված է, որ մի բան կա, դե թող յոլա գնան մարդիկ, ոչինչ, մինչեւ տեսնենք ինչ է ստացվում։ Այսինքն խնդրում եմ ուշադրություն դարձրեք։ Շատ լավ, հետեւական կլինենք այս հարցում։
Արամ Խաչատրյանի հոբելյանական փառատոնի մասին էլ մշակույթի նախարարից մանրամասները ճշտում Ծառուկյան խմբակցության պատգամավոր Լուիզա Սարգսյանը։ Ինչպես հայտնի է, նախատեսվում է Երևանում սույն թվականի հոկտեմբերի 18-ից նոյեմբերի 13-ը ընկած հատվածը անցկացնել փառատոն, որը նվիրված է մեծն Արամ Խաչատրյանի հոբելյանին 115 ամյակին։ Հիմա ըստ տվյալների փառատոնի բյուջեն կազմում է 53 միլիոն դրամ, որից մշակույթի նախարարությունը տրամադրել է ընդամենը 5 միլիոն դրամ եւ անվճար դահլիճներ, որոնց գումարը կազմում է 3 միլիոն դրամ։ Փաստորեն բյուջեի դեֆիցիտը 45 միլիոն դրամ է։ Կխնդրեի պատասխանեք հաշվի առնելով փառատոնի նշանակությունը, կարևորությունը եւ սուղ ժամկետը, որ արդեն պետք է կայանա, փաստացի այս պահին ունեք որոշում փառատոնը անցկացվելու է թե ոչ, եւ եթե ոչ, ինչ ճանապարհներ եւ ինչ լուծումներ եք փնտրում, որպեսզի փառատոնը անցկացվի։ Ցանկացած խնդրի պարագայը մենք կազմակերպիչների հետ կապի մեջ ենք եւ որևէ խնդիր փառատոնն անցկացնելու առումով չի լինելու։ Վաղ ազգային ժողովը կշարունակի հերթական քարոռյան։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։